ամանդեսպանը հայտարել է Հայաստանը տարածաշրջանի ժողովրդավարության փարոսն է, ահա այսպեսի ձևակերպում։ Ստեղ պետք է ասել, ինչպես ասում է Սերժ Սարգսյանը, յա, իրոք, իսկապես, այդ որտեղ են տեսել, որ լինեն քաղբանտարկյալներ ու լինի ժողովրդավարություն, այո, որտեղ են տեսել, որ կինը խոսելու համար պարտադիր պիտի կալանավորվի, որտեղ են տեսել, որ այլ խափամամիջոց ընդհանրապես չի քննարկվում, միայն կալանք, այո, միայն կալանք, որտեղ են տեսել, որ երկրի վարչապետը կանգնի հրապարակում, խոսի անմեղության կանխավարկածի կոպտագույն խախտումներով հայտարարությունների մասին Քոչարյանի հետ կապված, հետո նույնիսկ ներողություն չխնդրի, որ դրանք ոչ միայն հերքվեցին, այլ քարը քարի վրա չմնացին։ Հետևաբար ասել, որ ստեղ մի ժամանակի ժողովրդավարության բաստիոնից էին, չէ՞ խոսում։